Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շատ խիստ բարկացել է նոր ու բացառիկ մանրամասներ։ Հարգելի հայրենակիցներ, հիշեցնենք, որ Երևանում գործող սրճարաններից մեկում լրագրող Ֆարադյանը տեսել է, թե ինչպես է նախարարը աշխատանքային իր ժամերը անցկացնում սրճարանում։ Լրագրողը մոտեցել և հարցրել է. Ինչու է աշխատանքային ժամին որոշել անցկացնել սրճարանում։ Նախարար Հակոբ Արշակյանը ասել է, թե գիշերային ժամերին է աշխատում։ Իր համար բոլոր ժամերը աշխատանքային են։ Դրանից հետո նախարարը լրագրողին խնդրել է անջատել տեսախցիկը, լրագրողը անջատել է, և որից հետո նախարարը սկսել է սպառնալ նրան։ Այդ խոսակցությունից հետո լրագրողը բարձրացել է վերև և շարունակել իր աշխատանքը։ Հակոբ Արշակյանն էլ նրա հետևից բարձրացել է վերև և ըստ լրագրողի խոսքերի հարցակվել վերջինիս վրա։ Որոշ ժամանակ անց նախարարը այս առիթով հայտարություն տարածեց. «Ցանկանում եմ ներողություն խնդրել միջադեպի ներկա բոլոր քաղաքացիներից, բոլոր նրանցից, ում հանգիստ իմ առարկով խաթրել եմ»։ Այս մասին հայտնեց բարձր տեխնոլոգիաների նախարար Հակոբ Արշակյանը, անդրադառնալով աղմկահարույց միջադեպին։ «Ցելի բարեկամներ, հավելենք, որ արդեն իսկ կան տեղեկություններ այն մասին, որ Փաշինյանը կտրուկ որոշում է կայացրել»։ Ըստ տարածվող լուրերի, Վարչապետ իր մոտ է կնչել Հակոբ Արշակյանին բացատրություն և պարզաբանում պահանջելու նպատակով։ Իր դժգոհություն հայտնելով, վարչապետը նշել է, որ հատկապես այս ժամանակահատվածում, երբ արտահերտ ընտրություններին քիչ է մնացել, անկարելի է, որ նման միջադեպեր այլևս լինեն։ Նշվում է նաև, որ Փաշինյանը զրույցի ընթացքում իր ձայնը բարձրացրել է և բարկացել է։